Շնորհակալություն, պարոն Քոչարյան, առաջին հարցը ձեզ, Թուրքիայի խորհրդարանը վավերացրեց Շուշիի հռչակագիրը, ընդհանուր առմամբ ծանոթ եք եւ ինչ ռիսկեր եք տեսնում այդ հռչակագրում Հայաստանի ու Արցախի մասին վերաբերյալ, եւ երկրորդ հարցը պարոն Խաչատրյան ձեզ եմ ուղղում, դարձյալ լուրեր կան, որ Սյունիքի մարզում դիրքեր են զիջվելու, մասնավորապես Մեղրի պարագայում ասում են, որ մինչև ամառ զինվորականներն են տեղեկությունները փոխանցել, որ ասվել է, որ մինչև ամառ դիրքերը զիջեն։ Ինչ կասեք այդ լուրերի մասին։ Ուրեմն ցանկացած պետություն իր հիմնական գործառույթն է ռիսկերի կառավարումը, անվտանգային հատկապես։ Բնականաբար ռիսկերը տեսնում, ռիսկերի կառավարման մեջ է, թե ինչպես կհաջողենք։ Իսկ երբևիցե Ադրբեջանը մտածում էր, որ Հայաստանը կստեղծի զինված ուժեր, սովետական միությունը կփլուզվի, Շուշին կդառնա մեր կառավարման մաս։ Ճոճանակը շարժվում է, եւ այդ ռիսկերի կառավարման մեջ է, թե մենք ոնց կհաջողենք, որովհետեւ դրա նաեւ հաջողելու խնդիրը պարատիվի մեր գործընկերոջ հարցին եմ անդրադառնում։ Մեր ու ձերի մեջի վերածում է պետք։ Ինչ ռիսկեր եք տեսնում։ Շատ ռիսկեր, որոնք տեսնում եք։ Այն ռիսկերը, որով այսօր ամեն օր մեր սահմանից սկսած վերջացրած նաև այն տարածքներով, որտեղ արդեն մենք մեր սահմանի հակառակորդի մոտեցումները եղապես մոտեցել են մեզ։ Սյունիքում պատասխանեմ ձեր հարցին, նման ըգատություն առաջ անգամ լսում, որ ինչ որ մեկը Սյունիքից ձեզ զանգել, ասել է, որ դիկեր են զիջվելու։ Հիմա հայտարարություն եմ անում ազգային անվտանգության ծառայության, Հայաստանի Հանրապետության, այս փաստի արդիվ անպայման ստուգումներ իրականացնի, եւ դուք պարտավոր եք նշել այդ աղբյուրը, որտեղից են ձեզ ասել, որ Սյունիքում դիկեր են զիջվելու։ Սա ուղղակի ձեզ վնասելու համար չեմ անում, բայց կարող են 19 հոգու շարունակությունը լինի Սյունիքում եւ նման հայտարարությունների ձևով ես սկսեն ինչ որ բանակի դեմ քայլեր անել։ Այդ լուրերը չեն հասել, որպես Սյունեցին այն։ Ոչ, նման լուրերը չեն հասել, հասավ հենց այս պահին, եթե հասածներ ազգային անվտանգությունը արդեն կզբաղվեր, գուցե եւ զբաղվում է, բայց այս պահի դրությամբ սա որպես դրատվամիջոցով հնչող հայտարարություն ազգային անվտանգությանը կոչեմ, բայց ինչ է նշանակում երաշխավոր։ Երաշխավորում եք, որ էլի մարդ է մեռնելու սահմանում, թե չեք երաշխավոր։ Եթե ասում եք, երևի Աստված եմ ես։ Քննի, այսինքն նշանակում է, որ էլի դուք եք երաշխավոր։ Չի զիջվելու։ Ճիշտ եմ ասում։ Լավ, ես այդ հարցը չեմ պատասխանում, որտեղ դա հարցի դա ակտիվիստի արդեն միջոցառումը։ Որևէ դիրք այլևս չի զիջվելու, պարոն Խաչատրյան։ Կարող եք երաշխավոր եք, որ այդտեղից ելնելու եք եւ տուն եք հասնելու հաստատ այսօր։ Ի տարբերություն Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիների, երբ նա պատրաստվում էր զիջել Մեղրին, մենք կարող ենք ասել, որ Մեղրին ու Մեղրու սահմանները մեզ համար կարևոր են, ինչպես Հայաստանի Հանրապետության ցանկացած տարածք, եւ մենք ամեն ինչ անելու ենք պաշտպանու համար Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, ի տարբերություն Ռոբերտ Քոչարյանի, ով ցանկանում էր Մեղրին փոխանակել։ Շնորհակալ։ Մեկ էլ ձեր տերերին կհարցնեք, երկաթգիծը ինչի վաճառեցին։